Բարև ձեզ, եթե կարող եք խնդրում եմ իմ լսարանից մյուսներին էլ ասեք թող այս էջը միանան լայվի։ Իմ հիմնական էջերը կոկոլիկը իր տրադիցիայի համաձայն բլոկ է սկսել, չէ՞, վախկոտ անասում, թուլա։ Հետո շան լապը ոնց եմ թափելու գլխից։ Բարևներ ձեզ բոլորիդ։ Ուրեմն, երբ որ այդ անասունը իր վերջին ստատուսը գրել է բոլորի սպառնալով պատերազմով, միևնույն ժամանակ բլոկել են իմ հիմնական էջերը, բայց քանի որ ես գիտեմ, որ դու շան անասուն կեղտոտ կենդանի ես, դու իմացի, որ բարի կամեցողները իմ հանդեպ շատ ավելի շատ են, քան դու երբևէ կպատկերացներ ախմախ։ Ես ամեն տեղից լայվ եմ մտնելու, ես ամեն տեղից խոսելու եմ։ Շատ եմ խնդրում, եթե կարող եք լայվս հիմա որ կխոսեմ տարածեք, ինքը երկար չի լինելու, իմ եմ բարդ, այդ ամեն բարդի բանը սաղ անցակ, ինչ որ պետք է բացատրենք, ապացուցենք։ Կապիտուլյանտը ինքը ապացուցել է, որովհետև ինքը փաստորեն ստորագրում է ինքն իրեն հռչակելով խաղաղության աղավնի, իբրև թե ինքը խաղաղության համար է սա անում, եւ չի ամաչում հայտարարում է, որ սա իբրև թե բխում է Հայաստանի 100%-ով ընդ որում 100%-ով բխում է Հայաստանի շահերից, պատկերացնում եք, իհարկե դա այդպես չէ, դա 100%-ով սպասարկում է թուրքական շահերը, ոչ միայն ադրբեջանական, ոչ միայն տարածաշրջանի, Ադրբեջանի հետ ինչ-որ ունեցած խնդիրներին, նո, ինքը սպասարկում է Թուրքիայի շահերը, որը ցանկանում է կլանել ողջ տարածաշրջանը։ Շատ եմ խնդրում, եթե կարող եք, ես երբևէ չեմ խնդրել, լայվեր կիսեք, բայց քանի որ մյուս էջիցս հիմնական լսարանս այնտեղ է գալիս, մեր հիմնական հանդիպման հասցեն այնտեղ է, էջերս բլոկելով, ցանկանում եմ, որ մենք այդպես չկարողանանք հավաքվել եւ այլն։ Ես ազուտ լայվ եմ անում, որպեսզի բոլորիդ խնդրեմ, ստատուսներ գրելուց կտրվեք եւ գնաք անպայման, պատիվ ունեմ դաշինքի հրավիրած ցույցին։ Ես հույս ունեմ, որ այլ կուսակցական դաշինքները բոլորը կմիանան, որովհետև այսօր մեր հայրենիքի լինել չլինելու խնդիրն է դրած։ Այսօր այս թուրքական գործակալը հանձնում է այն ամենը, ինչ մնացել է եւ համարձակվում է նույն ստերի, բարև Իննա ջան, եթե կարող եք մյուս մեր ընկերներին գրեք, թող այստեղ միանան, ես մի հատ ուրիշ այսպես Լևի բան է, Լևի պրոֆայլ ունեմ, որտեղից ես լայվ եմ ատել, որովհետև ես գիտեի, որ նման բաներ անելու է։ Ես հուսով եմ, որ սա վերջին անգամ է, որ ես երբևէ ստիպված կլինեմ մեկից ավել էջեր ունենալ Facebook-ում, ու այս սագան լայվային իսկապես կավարտվի հանուն մեր հայրենիքի հաղթանակով։ Ինչ պետք է լինի, Ռաֆի ջան, ուրեմն խնդրում եմ, շատ այդ մեսիջներ եք գրում, ասում եք չէ, որ իրենք ստորագրում են ժամը 4-ին, ժամը 5-ին Կապիտուլյանտի կիրթ ու գրագետ ընկերը, ում հետ իրենք դավադիր ուժերով հանուն Էրդողանի շահերի առաջ խաղացման 3 տարի է, մեզ բոլորից խաբում են, ինքը նույնիսկ այսպես մամլու ասուլիս է անելու եւ խոսելու է ինչպիսի հրաշալի հաղթանակ իրենք ունեն։ Ես կրկնեմ, որ մինչ օրս Պաշտպանության նախարարությունն ապատեղեկատվությամբ զբաղվելիս եղել եւ անընդհատ մեզ, երբ որ մենք դնում էինք ադրբեջանական ցանցերը, սոցցանցերը, ԶԼՄ-ները ակտիվ կերպով գրում էին, բարև Լուսիկ ջան, մերսի, որ միանում եք այստեղ, մերսի, ուրեմն գրում էին, որ Զանգեզուրը վերցնելու է, որ վերցնելու է Մեղրիի հատման կետը, բայց այնտեղ ինքը չի դադարելու, մի մտածեք, որ այս մուտիլովշիկի գրածը, որ իբրև թե էս էլ կվերցնեն ու վերջ չի լինելու, մեռնեմ ես դες չի լինելու վերջը, իրենց համար Թուրքի վերջը, Թուրքի ուզած վերջը, ինքը ամբողջ Հայաստանը կլանելն է, իրենք չեն դադարում քարոզչությունը, այնպես որ նույնիսկ եթե տխմար կենթանին ստորագրեց եւ մենք դուրս ենք եկել գործողության գնալու նպատակով, հատուկ շեշտում եմ, եթե դուք ընդդիմադիր ուժերի կուսակցություններից եք, ձեր կուսակցություններով եք գնալու դուք ցույցի եւ այլն, գնացեք մինչեւ վերջ, գնացեք, սա ոչ թե ապստամբություն է, ապստամբություն չէ, ինքը լեգիտիմ իշխանություն չէ, իր արածը պետական դավաճանություն է, իր արածը պետական դավաճանություն է ուղիղ այնքանով, որքանով որ տեղի ունեցել կատարյալ ոտնձգություն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ, մեր ինքնիշխանության դեմ, սրանք ամենահիմնարար սկզբունքներն են ըստ մեր սահմանադրության։ Մենք այսօր իրեն հեռացնելով, որ հուսամ կհեռացնենք, մենք պետք է
մենք պետք է վերջ դնենք այս ոտնձգությանը, այնպես որ հակասահմանադրական ոչինչ չկա։ Նիկոլ Փաշինյան դատապարտյալ մեղադրյալ չես, դու իմ համար դատապարտյալ ես։ Դու չես սիրում այդ բառակապակցությունը, որովհետև դա ամենաճշմարիտ բառակապակցությունն է եղել երբևէ որ քո կյանքում դու լսել ես, մնացած ամեն ինչը սուտ է եղել։ Դատապարտյալ Նիկոլ Փաշինյան, դու պետական դավաճան ես, դու գտնվում ես սահմանադրության շրջանակներից դուրս, դու ամբողջությամբ համագործակցում ես Հայաստանի Հանրապետության թշնամիների դեմ, բացարձակապես դեմ գնալով Հայաստանի Հանրապետության գերակա շահերին, տարածքային ամբողջականության սկզբունքին, ինքնիշխանությանը եւ մեր ինքնապահպանման գոյաբանական բոլոր սկզբունքներին։ Դու հանցագործ ես, դու դավաճան ես, դու պետք է նստես ռազմական տրիբունալի առջև եւ պատասխանատվություն կրես ամբողջությամբ քո ամբողջ թիմով։ Չկան կուսակցական որևէ սահմանազատող գծեր հայերի միջև։ Հայերը ընդդեմ Թուրքի եղել են, կան եւ կմնան այնքանով, որքանով Թուրքը չի ընդունում իր հանցագործությունը, արդարացնում է, հպարտանում է եւ սպառնում է կրկին ու կրկին գործել նույն հանցագործությունը, այս անգամ քո դավաճան էջով, քո դավաճան ձեռքով, քեզ դարձնելով հայոց պատմության վերջին ամենախայտարակ էջը։ Դու եղել ես Էրդողանի կողմից ամբողջապես գրված հայոց պատմության դասագրքի վերջին գլուխը, որ այս սրբազան քրիստոնեական առաքելության խորհուրդը կրող հայ ժողովրդին գետնելով, գերեզմանելով, նա պետք է 2025 թվականի իր պանթուրանիստական, թուրքական այսպես կոչված ազգապետության հիմնադրման ընթരാճ վերջնականապես կնքել տա վերջին հայի մահկանացուն անգամ։ Այդ երգը, որ ասում է ջնջել Հայաստան, ջնջել հայանուն, հավասար է ջնջել քրիստոնեություն, ջնջել արդար հավատք։ Սա է անում Թուրքը մեր դեմ եւ մեր շիրմաքարի վրա ուզում է դնի մեր պատմության իր կողմից գրված, իր կողմից կեղծված վերջին գլուխը, որի վերնագիրը պետք է լինի դավաճան Նիկոլ Փաշինյան, թուրքական պետության, սուլթանական իսլամի, սուլթանական սուննիզմի նվիրալ գործակալ Նիկոլ Փաշինյան։ Ես չեմ ուզում, որ Հայաստանը որևէ թուրքի ձեռքից, որևէ մեկի ձեռքից երբևէ դատապարտվի գերեզմանի։ Եվ եթե դատապարտվի, ապա պետք է գրվի, որ կռվեցին հերոսաբար։ Ոչ թե գրվի դավաճան Նիկոլ Փաշինյանի սխրանք։ Դու չունես դրա ոչ բարոյական, ոչ էթիկական, ոչ իրավական որևէ իրավունք։ Դու չունես որևէ իրավունք այսօր Հայաստանի Հանրապետության անունից որևէ բան ստորագրել, որևէ բան ասել, որևէ մեկի հասցեին։ Դու իրավունք չունես այսօր գրել այնպիսի մտքեր, որոնք ենթադրում են, որ դու մեզ սպառնում ես, ասում ես երեկոյան ամեն ինչ կասես, եւ որի պրև թե դու անում ես, մեր հողերը տալիս ես, մեր պատմությունը տալիս ես, մեր Շուշին, մեր Սուրբ Ղազանչեցոցը, ամեն հայոց քաղաք ունի իր Շուշին եւ իր Ղազանչեցոցը, ամեն Մուշ ունի իր Սուրբ Կարապետը, ամեն Երևան ունի իր Սուրբ Սարգիսը, ամեն Գյումրի ունի իր Սուրբ Աստվածածինը, ամեն Միքսյունիք ունի իր Սուրբ Տաթևավանքը։ Դու չես կարող դատալ որևէ մեկին, որտեղ դա երբևէ կոնը չի եղել, եւ դու ինքդ ես ասել, որ սա կոնը չէ։ Դու ամբողջապես ստախոսություն ես, դու սատանայական ստի արդյունք ես, ծնվածդ, ստեղծվածդ վարկանից, մինչև այն պահը, որտեղ սատկելու ես որպես Հայաստանի դավաճան։ Մեկ ազգ ենք, դու ասում ես դուք բոլորդ 3 միլիոն վարչապետներ եք, մենք 3 միլիոն Սողոմոն Տեհլերյաններ ենք, գումարած 9 միլիոն Սփյուռքը, գումարած մեր 150,000 գողտրիկ Արցախը, այս բոլորս միասին մեկ ընդհանրական Սողոմոն Տեհլերյան ենք, եւ դու չես ջնջելու Սողոմոն Տեհլերյանի անունը որևէ գրքից։ Եվ այս անգամ Սողոմոն Տեհլերյանը Թալյատին վերացնելու է, մինչև Թալյատը իր հողերը տա եւ իր ընկոտորի եւ ոսկորները փռի ամբողջ արևմտյան Հայաստանով մեկ։ Որտեղ հիմա մենք ունենք պետություն։ Այս դարում այն մարդիկ, ում այսօր դու սպառնում ես պատերազմով, քո Էրդողանի, քո Ալիևի անունից, քո հարճ,
Թուրքի տակ պարակած ստրուկ ու ստահակ կնոջ անունից իրենք մեզ տվել են այդ պետությունը 30 տարի տվել են ու պահել են այդ պետությունը չես հավանել որովհետև դու միշտ նստած ես եղել 30 տարի քո պապու արտակնոցի անցքում ու այդտեղ էլ դու գնալու ես ու ջուր խաշող չի լինելու հայոց լերը ոդկով այսինքն քայլելու ակո պապու արտակնոցի վրաց խեղդվես դու այդ քո արտակնոցի անցքում նա այսօր գրել է ստատուս հայ ժողովուրդ մեզ սպառնալով պատերազմով ասում են նրանք մեր երկիր ազատագրածները մեզ պետականություն տվածները Սփյուռքը Արցախը եւ Հայաստանը մեր դաշնակցության կառույցները Սփյուռքում մեր եկեղեցիները Արևմտյան թեմը եւ մեր արևելյան թեմը եւ մեր Երուսաղեմի պատրիարքարանը եւ մեր Կոստանդինոպոլիսի թանկ պատրիարքարանը ինքը մեզ բոլորիս սպառնում պատերազմով ասում է ինքը մեզ ազատում է բայց մենք այս բոլորս չենք ցանկանում որ ադրբեջանցին դուրս գա Հայաստանի տարածքից այդ մենք ենք հրահրում պատերազմը այս արտակնոցի ճանճը որ այնքանը կպել այդ արտակնոցի անցքի գետնի հատակին կպած աղտին որ թռնել էլ չես կարող անգամ Ովստե գրում է քեզ նայել ես քեզ եմ նայել դու թուրք ես Այս imagine մշո աղջկա իջնա ռադետ քաշի գնա Թուրքեստան անասունի մեկը գնա կոկոլիտը ջուջուլները տերնդը որտե գրում է որ հայերի դեմ զոր կա հանում ու իսպայն գնացել է պաշտպանության նախարարություն այսով է գրում գեշո իզդից կուկլակա անասուն այ եթիմի թուլա այ վախկոտ շուն անասուն նկար նույնիսկ չունես Նկար նույնիսկ չունես Թքեմ ես ձեր հայոյախառն բերանների մեջ ուղակի ամբողջ մշոդաշտից ուտելու եք անենց ապտակ Սողոմոն Տելերյանը ձեր նման ֆեյք զոմբիների այտենց խուճուճի տակ պարկած եթիմների մաման լացացնելու է Բոլոր Նիկոլի ջուջուլակեր կնանիքներին ես խոսում եմ Աննա Աբրահամյանն եմ ես չեք ճանաչում Ես ձեր կոկոլն եմ ասեմ ամբողջ ժողովուրդը ցանկանում է բոլորը գիտեն որ դուք ձեր նման վարդուշների ուզում են պարկել Թուրքի տակ դուք շատ եք ցանկանում գնալ Թուրքի հետ անել ինչ որ էսպես արևտուր բնականաբար իրանց բորդելներում էրատուի նկարը պատից կախված են ձեր վարդուշ տանը տիրոջ մայրիկը հելեկի մեջից դուզ ես ձեր մաման գմպցնեմ մեկը չխոսաստե Յանım նոր եք ինձ տեսել լավ եմ անում Սփյուռքի անունից եմ խոսում բոլոր մշեցիները ում անցած դարի կոկոլները թողեցին Թուրքի յաթաղանի բերան իրանց անունից եմ խոսում իմ ընտանիքի իմ նախնիների որ շատ ավելի շատ կոկոլ աննասունը երբևէ կպատկերացներ եղավ Իմ ընտանիքի իմ ցեղի պատմությունը շատ հնուցագալի Իմ բոլոր նախնիները ում դավաճանել են Նիկոլները Իրանց սաղի անունից եմ խոսում Սաղը Սփյուռք ենք մեծ հայք փոքր հայք Արցախ ալամ աշխարհում ենք Ուտեք այդ աշխարհը ուտեք այդ հայկականությունը սատկեք դեբիլ անասուններ ոնց որ գնացած սատկացրեցիք իմ երկիրը 3 տարի եկել եք ստե զոմբո վախկոտ շներ Դոշերներդ գրկած աննասուն ֆեյք account-ներ բացել եք նստել եք եսի մինչեր եք Սփյուռքի անունից է խոսում լավ եմ անում անասուն Բայց չէ, երկիրը Թուրքին վաճառած ձեր անասունը պետք է իմ հայրենիքի անունից գնա ստորագրի Բոլոր զոմբիները որ ստեղ բաներ են գրում, սաղը report արեք էջերները փակել տվեք Սաղը report արեք, fake անասուններ Թքել եմ ես ձեր Նիկոլի երեսին, թքել եմ ես ձեր Նիկոլի տակ պարկած Նիկոլի համար ցածկող, դմդմփու գոռացող, հայրենադավ աղանդավոր Թուրքի տակ պարկած երեսին, թքեմ ես ձեր սաղ երեսին, որ այս շիզոֆրենիկ անասունին, իր հիվանդ, իր տխմար, իր նյութապաշտ անասուն կնգա հետ միասին, բերեցիք դրեցիք ու երաբլուր սարքեցիք։ Երաբլուրնա, ընդեղ պետք է խոսակ, Աշխեն Հարությունյան, դու եթիմ ես, okay? Այսօվա Լեյլա Հովանիսյան դու եթիմ ես, սաղը թուրք եք, ով որ ստե գրում է իմ դեմ բան, դուք սաղը թուրքի զոմբի եք, սաղը գրզոյի կողմից վճարված, գրզոյի տրուսիկի մեջի կեղտ եք, էդ եք, ես չեմ շաղում, ես իրանց ուղակի ասում եմ, այդ ստորագրության մասին եմ ուզում խոսել, այդ ստորագրության մասին, ինքը ինչ էր ստորագրի, այս վարկյանին, ինչքան շատ դուրս գանք,
ինչքան բոլորս դուրս գանք եւ բոլոր կուսակցություններից սկսած, բացի թավիշներից եւ սորոսներից եւ ահաբեկիչներից, բոլորս պետք է դուրս գանք եւ անասունին հանենք։ Պետք է անասունին հանենք։ Անասունին կհանենք եւ չենք ընդունի իր ոչ մի ստորագրած ոչինչ։ Ոչ մի ստորագրած ոչինչ։ Ոչ մի բան։ Մենք ունենք մեր երկիրը, մեր հավատքը, մեր բանակը պահպանելու առաքելություն, այս բոլորը միասին պահպանելու առաքելություն, ոչ մի եկյադոշերով անասուն զոմբի կնանիկ, ոչ մի վարդուշներ, ոչ մի ալարկոտ անասուն վալոդներ, որ այնքան զզվելի են, այնքան ալկաժ, լակած, թափած, նեղած անասուններ են, որ դուք եկել եք ու ստեղ գրում եք, իմ նման մարդու էջում կեղտ եք գրում, եւ որ կեղտը ձեր զավակներին թաղել է գերեզմանոցում։ Դուք ստրուկ եք, դուք օխլոս եք, ես դեմոս եմ, ես տենց եմ անելու, որ իմ երկիրը դառնա դեմոկրատիա։ Իսկ եթե մտնի Էրդողանի տակ այս երկիրը, մենք երբևէ չենք ունենալու մեր հայոց պետականությունը, երբևէ չենք ունենալու, ամենաբռնապետն է այսօրվա աշխարհի, ամենավախկոտն է այսօրվա աշխարհի, ամենաբոլորին թելադրողն է, եւ այդ նույն սողունությունը, որով ինքը կարողացել է բռնության ենթարկել լիքը թուրքական գործիչներ, բանակի, հավատքի եւ այլն, ստեղծելով իր սուլթանական իսլամի ինչ որ մի գաղափարախոսություն, որով ցանկանում է ամբողջ թուրքական աշխարհը միացնել մեկ պետություն, եւ դրա միակ արգելքը Հայաստանն է, իր ամբողջ դու ես Սինոլա Մարկարից, ինչ անունա Սինոլա, դու ես եթիմի թուլա, հələ մի հատ քո վիճակը նայի, հələ քո նկարը նայի, եթիմ։ Դու ես, դու ես անասուն։ Ես Աննան եմ Աբրամյան, դու ես Սինոլա, ֆեյք անուն ես գրել, դու դաշը գիտես այդ բառը հունարենով ինչ է նշանակում։ Ուշադրություն չեմ դարձնում, ես իրանց անունները կարդում եմ, ամեն ֆեյք որ ստե գրում է, գրզո դու թուք ես ուտում։ Իմ բոլոր մշոն ախնիների անունից, ամեն իմ հասցեին, քո զոմբի ֆաբրիկաներից գրած ցանկացած վատբար, քո սաղ ընտանիքի հասցեին, քո սաղ այդ քյարտ ու քիչ վիճակների վրա, իմ ամբողջ նախնիների ամբողջ տոհմածառը թքում է քո վրա։ Ու այդ շատ լավ բան է։ Ինքը շատ հզոր զենք է։ Թքի մեջ եք խեղդվելու։ Այն ամբողջ արևմտյան Հայաստանը, որի գլուխը կերան ձեր նմաններ անցած դարում։ Այս դարում մենք շուռ ենք գալու ընդդեմ թուրքական ամբողջ հարձակողական բանակի։ Եվ երկրներ պատրաստ են մեր կողքը կանգնելու։ Երեք Իրանին ասել են, մեզ ձեր օգնությունը պետք չէ։ Գործում են Ռուսաստանի Դաշնության դեմ, ռուսական ռազմական գործի դեմ են գործում։ Մեր ռազմաբազայի այստեղ որ Հայաստանում է գտնվում, սահմանապահ զորքերի դեմ են գործում։ Գործում են ընդդեմ մեր միաբանվածության ուղղափառ երկրների հետ, Սերբիայի հետ, Հունաստանի հետ, Բուլղարիայի հետ։ Չեն թույլ տալիս, որպեսզի մենք գործենք մեր շահը, քրիստոնեական շահը եւ առաքելությունը տեսնող եւ գնահատող արաբական աշխարհի երկրների հետ, Սաուդական Արաբիա, Էմիրատներ, Բահրեյն, Օման, բոլորը սրանք պատրաստ են մեր հետ աշխատելու։ Եվ մենք գնալու ենք մինչև վերջ։ Եղավ կոկոլ եթիմ անասուն։ Դու չկաս այդքան, որ այդ քո դասալիկ պլասկաստոպ թրքի թուլա հալովդ, ինչ որ մի բան գրես ու ասես, որ մեզ պատերազմով է սպառնում։ Ինքը իրավունք չունի երեխեք, ինքը այսօր մեզ սպառնացել է պատերազմով։ Հասկանում եք։ Ինքը իբրև թե խաղաղություն պահողն է, Արցախն է տվել, ու հիմա մշտականապես է տալիս, Սյունիքն է տալիս, Մեղրին է տալիս, հաջորդը գալու են վերցնեն մնացածը, Գեղարքունիքն ու Վայոց ձորն է տալիս, մենակ Տավուշը չի, մի քանի գյուղեր չէ, ինչպես որ Արցախի դեպքում ասում էին, 5 շրջան, հետո ամբողջ Արցախը տվեցին, 9 շրջան, գումարած Հադրութը, գումարած Շուշին, նույնը անելու է այս դեպքում։ Եվ Արարատյան դաշտից էլ է ցանկանում բնակավայրեր տալ, հատկապես Նախիջևանի հետ ընդհանուր սահման ունեցող հատվածը, որովհետև այնտեղ արդեն կուտակված են թուրքական զորքերը։ Եվ երբ որ ասում են, որ մեր Հայաստանի տարածքում հիմնական 600 զինվոր, զոմբաժեղեր, գրզո եթիմ թուլա, ադրբեջանական բենզինի սիրահարված գրզո եթիմ թուլա, ինչպես է որ մի քանի օր առաջ 250 են, իսկ հիմա 600 են, եւ արդյոք այդ 600-ը ճիշտ թիվն է, թե իրականում կան ավելի մեծ թվով եւ վարձկաններ են, բայց նրանց ձեր կիրթ ու գրագետ ընկերոջ պաշտպանության նախարարությունը թիվ չի համարում, նրանք ապօրինաբար են գտնվում եւ թաքնված են եւ մտնելու են մեր տները,
մտնելու են մեր տները Երևանում, Գյումրիում, Վանաձորում, որտեղ էլ որ գտնվելիս լինեն, Արագածոտնի մարզում, Շիրակի մարզում։ Այսօր միակ գիծը, որ բաժանում է, դա թուրքերն են ընդդեմ հայերի։ Նրանք, ովքեր մեզ դավաճանել են հանուն թուրքերի, դրանք հայ չեն այլևս։ Ու ես միշտ եմ լայվ մտնելու, հենց որ դու արգելափակես իմ էջերը, ես հատուկ այդ պահին մտնելու եմ լայվ, որ դու տեսնես։ Մշեցին իրազենքը վայր չի թողնում։ Մշո Սուրբ տուն Կարապետը կա եղել է ու միշտ է լինելու։ Ու այդ Սուրբ Կարապետի վանգի դուրը, որ հիմա պատմության թանգարանում է, գնալու է իր հասցեով, իր տունը գտնի, ու նորից բացվելու է, ու ներսում նորից աղոթք է հնչելու։ Ու ձեր Բաբելոնի աշտարակաշինարարները դժոխքում, ինչպես որ Աստված ձեզ համար ասել է իր մարգարեությունը, դժոխքի կրակներում է գեփվելու հավերժաբար։ Դու չկաս այդքան Նիկոլ Ստահակ, դու դավաճան ես, դու հանցագործ ես, դու ոչրագործ ես, դու դավաճան ես։ Դու անհայրենիք, անաղողոտ շուն ես։ Դու չունես ապագա, առհասարակ, որևէ կարգի ապագա չունես։ Դու այնքան անցյալ ես, որքան Բաբելոնի աշտարակաշինարարության գաղափարակիրը։ Ու Հայաստան աշխարհումը քո գլուխը ճխտվելու, ինչպես միշտ, որտեվ մենք հայկի թորներն ենք, բոլորը ցույցերի, բոլորը ցույցի, բոլորը ցույցի, բոլորը ցույցի։ Մեկը տանը չնստի։ Մենք ունենք բոլոր շանսերը չընդունելու իր որևէ հայտարարություն, ապօրինի իր ամեն արած հանցանքները, ջրի երես հանելու, եւ ոչ մի թուրքի, ոչ մի ադրբեջանցու ոչինչ չտալու։ Մենք ունենք այդ շանսը։ Առաջ դեպի հաղթանակ Եվ տարածեք այս լայվը, ես թքեմ կոկոլ անասունի տիրոջ մոր մայրիկի ռոժին, որ փորձել եմ էջերը այսօրվա օրով բլոկի։ Ամեն օր եմ ես լայվ մտնելու անասունի հայվան, մինչև դու սատկես։ Ես ես շատ եմ սիրում, պետքա քաջ լինենք միասնական, եթե մեր ընդդիմության մեջ տեսնենք սխալներ, չվախենանք այդ մասին խոսել, չվախենանք միաբանվելուց։ Հաջողություն ձեզ, աչիկներ։